Փարեվցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Գերմանիան պետք է վերականգնվի եւ փոխադուցե։ Այսօր նույն իրավիճակն է Աֆրինի մեջ, ինչ հայերը ագանադես եղած են թեր 103 տարի առաջ։ Սուրիա, Ամերիկան միացել նահանգները կվտարե Մամփիջի քյուրդերը։ Շոյգուն հորդորած է անկախ պետություններու համագործակցության երկրներուն մասնակցելու Սուրիո վերականգնման։ Արցախի հնավայրերուն մեջ այս տարի գերան հնագիտական բեղումները։ Շուշիի մզգիտին մեջ կշարունակվի վերականգնումը։ Հայաստանի Հանրապետության տարածքին թույլ երկրաշարժ կրանցված է։ Ցնցումները սկացված են Փավրայի եւ Գյումրիի մեջ։ Գերմանիա Գայսեր Վիլհեմ II-ի մեջ ստորը վերաթարնալով գծնրաթրե եւ հայ ժողովուրդը ներողություն կխնդրե։ Արարողության ընթացքին, որ հերարցակված է Գատ Մեդիայի գոմե, Գերմանիա Գայսեր Վիլհեմ II-ի մահվան դարելիցի նախորեին, մահացած 1941 թվականի հունիս 4-ին, Գայսրի մեծ թորը, Բրուսիո թագավոր Ֆիլիպ Քիրիլն ու անոր ընտանիքը մեծ սրահի առջև զունգի իջած հայ ժողովուրդին ներողություն կխնդրեն գերմանական գայսրության համակորձակցելուն համար, որովհետև 1894-1923 թվականներուն թույլ տվավ թրկական 3 իրահաճորդ կառավարություններուն Արևմտյան Հայաստանի մեջ իրականացնելու հայերութեմ ցեղասպանությունը։ Մենք փորձեցինք հասկանալ Բերլինի փոխական եկեղեցին մեջ այս լավ կազմակերպված գործին յետևը եղած պատճառները։ Դիսական արարողութենեն հետո գերմանական վերջին գայսրի ժառանգ նսավ, որպես Վիլհեմի II ժառանգորդ ես ինքս կբացահայտեմ անոր մեղադրելի գործերն ու փաստողումները և գհայցեմ աստուծմե և հայ քրիստոնյա համայնքեն և արքեպիսկոպոս Գարեգինեն ձեր ժողովրդի անունով, որպեսի ներեք մեզ, Վիլհեմ II-ի բազմակի հանցագործություններուն համար գդարված հայ ժողովրդի դեմ սարսափելի և վայրակ ցեղասպանության ժամանակ, որպես գերմանացիներ մենք կխոստովանենք ձեր առջև Աստված և մեր հայ եղբայրներ ու քույրեր, այն սխալը, որ նախկինները ցեզ ըրին։ Այդ անիրավությունը պատմության մեկ մասն է, որը մենք չենք կրնար և չենք ուզեր բարձրապես հեռանալ։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը արձագանքեց ներման այս խնդրանքին. Հայերը բավարար չափով գիտակցին և հերադես են լսելու և հասկանալու համար Բրուսիոյ իշխան Ֆիլիպ Կիրիլի խնդրանքը, սակայն Գերմանիա Գայսեր Վիլհեմ II-ի ձորը իր հերթին պետք է հասկնա, որ հայերը բարձրապես կցանկան շարունակել գոյատևել և ապրել որպես հայեր իրենց նախնիներու հայրենիքի տարածքին։ Ադոր համար կա միայն մեկ ճանապարհ, ինչը Արևմտյան Հայաստանի հայերուն համար կյանքի և մահվան հարց է, ինչը հայ ժողովրդի բոլոր իրավունքներուն և իրենց ամբողջ ունեցվածքին վերականգնումն է։ Ես միշտ ալինձի հայ սկացած եմ և երբեք չեմ մորցած հորս մեզի ուղված խոսքերը։ Անգսեր մի մորացեք ձեր անցյալը, բահեցեք ձեր արմատները, ասաց 64-ամյա Սաթիա Աբրահամը, որ ծնած է Սուրիո Ամուտա քաղաքին մեջ, ուր վերջին դարիներուն Գաբրի Համշլի։ Սուրիո աթհատվածին ընթացող զարգացումներու մասին անմասնավորապես ասաց է. Այսօր նույն իրավիճակն է Աֆրինի մեջ, ինչ հայերը ագանադես եղած են թեր 103 տարի առաջ, նշելով, որ թուրք զինվորները կփորձեն ամեն ձևով ջնշել դեղի բնակիչները, անոնց ստիպելով լքելու իրենց բնորանն ու հերանալու իրենց ծննդավայրեն։ Անոնք այսօր կփորձեն թրկացնել ամբողջ շրջանը, և ոչ ոք անոնց կզգուշացնե, թե ձեր ըրածը սխալ է կամ իրավունք չունիք նման մոտեցում ունենալու։ Գայքին ասաց է Սաթիա Աբրահամը, հիշեցնելով, որ Աֆրինը սուրիական հող է, բայց այսօր կգտնվի թրկական զորքերու դիրաբեդության տակ։ Ժողովրդական պաշտպանության միավորները գսեն, որ իրենց զինվորական խորհրդականները դուրս եկած են Մամփիջեն։ Թուրքիա արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հաստատած է, որ Թուրքիան սկալի հարաճընթաց կրանցած է ամերիկյան գողմի հետ խորհրդակցելով Մամփիջի ռազմականացված քյուրդերու իրավիճակին մասին։ Ամերիկան միացել նահանգներու պետքարտուղար Մայք Բոմպեոյի հետ հանդիպում են ետք, Թուրքիա արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հաստատած է, որ այս հանդիպման ընթացքին պայմանավորվածություն ձեռք բերած է Մամփիջեն ժողովրդական պաշտպանության միավորներու դուրս բերման համար, ավելցնելով, թե Անկարան կգնգալ է, որ շուտով այդ ուղությամբ կցերնարգվին կարևոր քայլեր։ Թուրքիո նախարարը Ամերիկյան Միացյալ Նահանգներու իր գործընկերոջ հետ հանդիպումը որակած է շատ կարուցողական և մանրամասնած է, որ թուրք-ամերիկյան ճանապարհային քարտեզի իրականացումը գտնաշրջադարձային գետ դառնալ երկու երկրներու հարաբերությունների միջև։ Քանի մի օր առաջ Սուրիո արտգործնախարար Ուալիդ Ալ-Մաուլիմը մեկնաբանած է Մամփիջին վերաբերող թուրք-ամերիկյան ճանապարհային քարտեզը։ Մենք Թուրքիան թշնամի կհամարենք, որովհետև մեր դարացներուն թեմ ոտնացկություն իրականացված է։ Ոչ Թուրքիան, ոչ էլ Միացյալ Նահանգները իրավունք ունին փանակցելու սուրիական քաղաքի մշուրջ, ընդգծած է Սուրիո գլխավոր դիվանագետը։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Փանագի գեներալ Սերգեյ Շոյգուն հունիսի 6-ին գոչրած է անկախ պետություններու համագործակցության երկիներուն մասնակցելու Սուրիո մեջ խաղաղ կյանքի վերականգնման։
Այսօր ստեղծված են բոլոր պայմանները քաղաքական կարգավորման եւ Սուրիան որպես միասնական անբաժանելի պետություն պիտի վերածնվի, ասաց այն գիզիլի մեջ։ Փանալով անկախ պետություններու համագործակցության մասնագից պետություններու պաշտպանության նախարարներու խորհրդի նիստը։ Այդ առիթով Շոյգուն համագործակցության երկիներուն առաջարկած է մասնակցելու Սուրիո վերականգնման։ Այսօր Սուրիո մեջ հնարավոր է մեր լայն դեսաթաշտի գիրարական փոխգործակցությունը։ Խոսքը կվերաբերի տարածքի ականաձերծման, համատեղ բարեկային հսկման, ապարազմականացման կոդիներուն, մարդասիրական օգնություն ցուցաբերելուն, ենթակառուցվածքը վերականգնելու նշած է ան։ Նախարարի խոսքով ներկայիս Սուրիո մեջ առաջնահերթ կդառնան քաղաքական կարգավորման, մարդասիրական օգնության ցուցաբերման եւ ենթակառուցվածքներու վերականգնման հարցերը։ Արցախի Հանրապետության 3 հնավայրերուն մեջ Դիքրանագերտ, Նոր Գարմիրավան եւ Քարինդագի քարանցավին մեջ այս տարի հնագիտական բեղումներ գիրականացվին։ Իսկ 2017 թվականին մեծ հնչեղություն ստացած Շուշիի մզգիտի հետազոտական աշխատանքները ավարտված են, ու այնտեղ եւ Թաթիվանքի վանական համալիրի մեջ կշարունակվին վերականգնման աշխատանքները։ Նստե Երանյանի խոսքով Նոր Գարմիրավանի մեջ 2017 թվականին մեկնարկած հետախուզական բեղումները շարունակված են մայիսի առաջին կեսին։ Նոր Գարմիրավանի հանրահայտ գոթողները գտվակրվին մեր թվականեն առաջ 8-6-րդ տարերով։ Գոթողներու շրջակայքին բեղումները սկսած են 2016 թվականեն։ Շուշիի մզգիտին մեջալ, որտեղ առաջին անգամ բեղումներ իրականացված են 2017 թվականին, վերականգնման աշխատանքներ իրականացված են, հետազոտական բեղումները մզգիտի տարածքին ավարտված են։ Շուշիի Քարինդակ քարանցավի բեղումներն ալ ավանդույթի համաձայն կմեկնարկեն օգոստոսի սկիզբին։ Քարինդակ քարանցավեն 2016 թվականի բեղումներուն ժամանակ 6.5000 դարվա վաղեմություն ունեցող մարդու ադամ հայտնաբերած էին։ Արցախյան Դիքրանագերդի մեջ բեղումները կմեկնարկեն հուլիսի գեսերուն եւ կշարունակվին մինչեւ հոկտեմբեր։ Հայաստանի Հանրապետության այն երկրաշարժային պաշտպանության տարածքային ծառայության ցանցին գոմե հունիսի 6-ին դեղական ժամանակով ժամը 7:58-ին 3.3 ուշքնությամբ երկրաշարժ արձանագրված է։ Երկրաշարժին հաջորդած է 0.8, 1.5, 1.6 ուշքնության 3 ցնցում։ Այսօր մասին դեղեկացուցին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակներու նախարարության դեղեկատվության եւ հասարակության հետ կապերու վարչութենեն։ Ստորգետնյա ցնցման ուշքնությունը իր ագունքին կազմած է 4.5 բալ։ Երկրաշարժը սկացված էր Հայաստանի Հանրապետության Փավրակ գյուղին մեջ 3.4 բալ, Գյումրի քաղաքին մեջ 2.3 բալ։ Այսօրվա համար նախադեպած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք արժանի ստեղծագործությունը Սևակ Ամրոյանի եւ Քանիկ Սարգսյանի դադարմամբ։ Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։